Հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում ֆիզիկական անձանց բանկային ավանդների փոխհատուցման շեմի հետ կապված օրենսդրական նախաձեռնությունը երկրորդ ընթերցմամբ։ Հակիրճ ասեմ, որ ուրեմն առաջարկի հիմքում ընկած է հետևյալը. դրամական ձևով 10 միլիոնը դարձնել 16 միլիոն եւ արտարժույթով 5 միլիոնը դարձնել 7 միլիոն։ Այսինքն նախապատմությունը իհարկե տվել են կաճի փոխհատուցման շեմի դրամական ավաններին։ Առաջ անցնելով ասեմ, որ նախորդ փոփոխությունը այս օրենքում եղել է 5 տարի առաջ, որտեղ մենք կենտրոնական բանկի հետ նույնպես այդ փուլում աշխատել էինք համատեղ եւ բարձրացել էինք մոտավորապես կրկնակի, այսինքն 5 տարին 1 անգամ է։ Իհարկե սա ենթադրում է համակողմանի վերլուծություններ, որը կատարվել են կենտրոնական բանկը այս ուղղությամբ նույնպես աշխատել է հաշվարկների հիմքում իրատեսություն են կած այս իհարկե կան կարծիքներ որ արդյոք պետք է բարձրացնել թե չէ բայց այս փուլում կարծում եմ սա այս բանկային համակարգի հետ կապված նաև ոչ հեշտ ոչ դժվարին այսպես դժվարին փուլում պետք է գնանք որ բանկերի նկատմամբ վստահությունը բարձրանա ասեմ նաև մի հետարքի ցուցանիշ որ ճիշտ է ուրեմն բանկային ավանդների ծավալի առումով սա փոխհատուցում է շուրջ 97.98%-ը, բայց ավանդների թվականակի առումով ընդամենը հիմա գործում է 41% մոտավորապես։ Այսինքն սրանից եզրակացություն, որ 2% ավանդները կազմում են բանկային ավանդների ծավալի շուրջ 57-58%։ Հիմա սրանով մենք ևս մի կարծում եմ 3-4% վեր կբարձրացնենք։ Նո, այս առումով հետևյալը եւ մյուս կարևոր հանգամանքը դա այն է, որ ուրեմն այն հիմնադրամը, որտեղ բանկերը ուրեմն համապատասխան գումարներ են մուծում տարեկան, որเปզի այդ փոխհատուցման շեմի, այսպես երաշխավորման հիմքերը պահպանեն, որևէ լրացուցիչ ուրեմն մուծում վճար բանկերի կողմից չլինելու, այսինքն ընդհանուր առմամբ բեր բանկային համակարգի համար սա չի նախատեսում։ Այնպես որ թերևս այսքանը կարծում եմ այս պահին այսպես ճիշտ պահն է որպեսզի այս որոշումը մենք ընդունենք ասեմ որ 6 ամիս շարունակ այս հարցի շուրջը նաև քննարկումներ ենք ունեցել կենտրոնական բանկի հետ դերևս այսքանը